լինեն, առհասարակ նաև ՀԱՊԿ դիտորդներ չեն կարող լինեն, մի խոսքով ոչ մի դիտորդ չլինի, որտեվ բնական է, որ սա ուժի ներքո պարտադրված պայմաններ են, հələ հարցը թե ինչ են իրականում պլանավորում անել, որտեվ ոչ մի թղթի կտոր մեզ չի պաշտպանելու, հատկապես եթե այդտեղ չեն լինում ուրեմն դիտորդներ, որտեվ սրա վիճակը արդեն իրանք էլ են տեսնում, տարրական հարգանք չկա նույնիսկ։ Ես զարմանում եմ, էլի, այս ժողովուրդը արժանապատվություն միշտ ունեցել է, էլի, տենց եղել է այդ զգացումը։ Հիմա որ դու գիտես, որ քեզ ներկայացնում է մեկը, որը որ ամեն առումով իրան փչացրել են, ամեն առումով ստորացրել, փչացրել, թքել են վրեն, էլ ամեն ձև կոշիկները սրբել են վրեն, էլ չթվարկեմ, բայց չկա տենց բան, որը չեն արել, չկա տենց բան։ Ու ինքը քեզ ներկայացնում է միջազգային հարթակում, էլ չասեմ տետատետ հանդիպումներում, որին դեպ հետո չի լայեղանում, մի հատ բացատրի վերջը ինչ քննարկեցին, ինչ եղավ, ու ադրբեջանական կողմից ես դա իմանում։ Լավ, էս մարդիկ արա չեն ասում, լավ, արա, չի կարա սա։ Պիտի չէ այդ ինքնասիրությունդ մեջը զարթնի, քո թասիբը ասի, ախպեր, էսի չի կարա ինձի ներկայացնել։